Թթվասեր 60 կաթ եւ կաթնաշոր գնելիս առաջին բանը, որ նկատում ենք, յուղայնության մակնշումն է տուփին, ասենք 2.5 կամ 3%։ Ենթադրվում է, որ այդքան է կարակի պարունակությունը կաթնամթերքում։ Պարզվում է, սակայն, որ աշտարակ կաթ, անիկաթ եւ դուստր մարյան ընկերությունները արտադրության մեջ օգտագործում են կարակից 2.5 անգամ էժան կոկոսի յուղ, ինչն արգելված է տեխնիկական կանոնակարգերով։ Խնդիրը մենք բացահայտեցինք այն ժամանակ, երբ ուսումնասիրում էինք կատնամթերք արտադրող ընկերությունների մաքսային հսկողության փաստաթղթերը, և այս երեք ընկերությունների մոտ մենք հայտնաբերեցինք, որ այս երեք ընկերությունները մեծ քանակությամբ կոկոսի յուղ են ներմուծում։ Ընկերություններն օգտագործել են նաև մեծ քանակությամբ կաթի փոշի, ինչի մասին նույնպես մոռացել են նշել տուփերի վրա։ Մակնշվածից բավական ցածր է նաև արտադրանքի յուղայնության իրական մակարդակը։ Համաձայն օրենսդրությամբ, երբ օգտագործում եք կաթի փոշի, դրա վերաբերյալ դուք պետք է սպառողներին տեղեկացնեք։ Մինչդեռ ձեր արտադրանքի վրա նշում եք, որ բնական կաթից է, անարատ կաթից է։ Քանի որ այս պահին գրավոր որոշում չկա, իմ ձեռքի տակ ես որևէ բան մեկնաբանություն անելու իրավասություն չունեմ։ Դա վաղուց արդեն մակնշված է, երբ որ օրենքը դուրս է եկել, այդ օրենքից հետո մենք մակնշել ենք։ Հետո կամ փաստել, որոնք անծանոթ է մեզ։ Այս ամենի արդյունքում ընկերությունները ձեռք են բերել մրցակցային առավելություններ մյուս տնտեսվարողների նկատմամբ և անբարեխիղճ մրցակցության արդյունքում խոշոր շահույթ ապահովել։ Ահավասիկ աշտարակ կաթի թթվասերում կոկոսի յուղի օգտագործման արդյունքը ստացել է մրցակից բարեխիղճ ընկերությունների նկատմամբ այդ ամիս շուրջ 12 միլիոն դրամի առավելություն, միավորի հաշվով գրեթե 100 դրամի առավելություն մեկ միավոր արտադրանքում։ Ես առաջարկում եմ ընկերության նկատմամբ նշանակել պատասխանատվության պատժի առավելագույն չափ։ Տարեկան հասույթի 1% է 50 միլիոն դրամ։ 5 և 20 միլիոն դրամով էլ տուգանվեցին անիկատ և դուստր մարյաննա ընկերությունները։ Ալտակ Շաբոյանը նշեց, որ բոլոր նրանց, ովքեր կցանկանան վիճարկել հանձնաժողովի որոշումները, հրավիրում է ծանոթանալու իրենց ունեցած փաստերին։ Արմեն Աթարյան, Նորիկ Շարբաթյան, ժամ լրատվական։